Եւ այսպես մենք վերադարձանք «Ձայնդ կտրիր հիմար» ռուբրիկայով։ Ունենք հիմա հրաշք հյուր, դիմավորենք։ Ձայնդ կտրիր հիմար։ Ինչպես հասկացաք, մեր այսօրվա հյուրն է թատրոնի եւ կինոյի դերասան Սերգեյ Գրիգորյանը։ «Ձայնդ կտրիր հիմար» արտահայտությունը տարբեր խնդիրներով։ Կսկսի մեր հյուրը բնականաբար։ Հյուր։ Ձայնդ կտրիր հիմար։ Ձայնդ կտրիր հիմար։ Աստված չանի դու սենց ֆլիրտ անես։ Տեսար ինչ արեց։ Դա չունի էլ այդ։ Չունեմ։ Ձայնդ կտրիր հիմար։ Վաու։ Շատ վատն էր։ Ձայնդ կտրիր հիմար։ Կեսից մտավ ռաբիս։ Ձայնդ կտրիր հիմար։ Էս դեմքը կմուլտիկացնես։ Ուզում ես ասեմ Յանան ոնց է ասել։ Ձայնդ կտրիր։ Չէ, պաթետիկ չի արել։ Հա, ճիշտ ես։ Ձայնդ կտրիր հիմար։ Անտաղանդն է։ Ձայնդ կտրիր, կտրիր հիմա։ Ջլապ։ Ջլապ, ջլապ։ Սպասի պրոշս բարձցնեմ։ Բարձրացրա պրոշը։ Ձայնդ կտրիր հիմար։ Կեղտոտն ա նենց ջուգի։ Հա, նենց։ Ասողա։ Որոգայթոտ։ Ձայնդ կտրի հիմար։ Բայց ասիր ձայնդ։ Ա, հիմա մի բառի համար ինչ եք ինձ նեղում։ Բացում եմ, ինչ չեմ կա։ Բայց ինքը արդեն իսկ վիրավորական ասացվածքը։ Ատամներս վեսնա ինչ սպիտակ է, տեսես կա։ Շատ լավ է։ Ում մոտ ես մաքրում, սպիտակացնում։ Բանանով մաքրում ես, տենց։ Հա։ Սարանքս կա էլ։ Այդ միշտ կա, կա։ Առանց այդ արանքի դու չես։ Արա սենց ես, ձայնդ կտրիր։ Հիմար։ Օյսի ով է լավն էր, սիրոք, քոնը։ Հա, ես եմ։ Սպասում եմ, վեր, թողեցին ասեմ, է։ Հաջողություն։ Հաջողություն։